Հիմա մի քանի կետով ես կներկայացնեմ, ինչ ենք ուզում անել առաջիկայում։ Ուրբաթ օրը, բոլորիս մասնակցությամբ, 18:30-ին Երևան քաղաքում կլինի մեծ բողոքի ակցիա։ Մայրամասները այսօր և ընդհանրապես չեն հրապարակվելու։ Թող իշխանությունները մի քիչ նյարդերը խաղան։ Մայրամասների մասին կիմանանք այն մեխանիզմով, որը քիչ առաջ ներկայացրեց ընկերս։ Դա կլինի մեծ անակնկալ նաև օրինապահների համար։ Մեզնից շատերը արդեն հասցրել են ապօրինի անհեթեթ նամակներ ստանալ կենտրոնական դեպոզիտարիայից։ Մենք արդեն իսկ դեմեմ կայքերջում տեղադրել ենք նամակի ձևանմուշ, որը պետք է ուղղել այդտեղ պաշտպանելու համար մեր իրավունքները։ Բայց մենք սրավրական չենք առնելու։ Մենք հիմա նախապատրաստում ենք նյութեր և դատական գործ ենք հարուցելու կենտրոնական դեպոզիտարիայի դեմ։ Ուստի բոլոր նրանք, ովքեր ստացել են նշված անհետ նամակները, խնդրում եմ իրենց տվյալները ուղարկել դատ շնիկ դեմ էլեկտրոնային հասցեին, որ այստեղ նշված են, որպեսզի մենք կարողանանք համատեղ հանդես գալ դատարանում։ Չենք մոռացել նաև Պեկին, քանի դեռ չի փոխվել Պեկ ներկայացվող ամսական հաշվետվությունների ձևը, մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս կոչ ենք անում բոլորին չվճարել կոմունալ վարձերը։ Հաջորդ կետը։ Այս կետը ես կասեմ անձամբ ինձ համար, պայքարի ընթացքում ես ստիպված եղա շատ ռեսուրսներ ծախսել և արդեն իսկ ստիպված եմ աշխատավածը ստանալու իսկ օրը ամբողջությամբ կանխիկացնել իմ դրամը։ Հուսանք բանը չի հասնի նրան, որ ես ստիպված լինեմ նաև կանխիկացնել իմ ունեցած ավանդները։ Սա դեռ ամենը չէ։ Հեռանալը չի ենթադրում պատասխանատվությունից խուսափել։ Մենք ձեռնամուխ ենք լինելու այս 10 տարիների ընթացքում պետական ունեցվածքը ապարդյուն վատնելու, իսկ հիմա այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների սահմանադրական իրավունքները ոտնահարելու համար համապատասխան անձանց և կառույցների դեմ վարույթ սկսելու։ Մենք համապատասխան դիմումներով դիմելու ենք դատախազություն։ Եվ դատախազությունները արդեն իսկ ունենա անելիք և չի սկսի մեկնաբանել անհեթեթ ինչ-որ բաներ։ Հաջորդ կարևոր կետը, շուտով մեր կայքում կհայտնվի մի նոր նամակ պահանջի ձևանմուշ, որը բոլորս պետք է ներբեռնենք, լրացնենք և ուղարկենք Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին, պահանջելով կատարել սահմանադրությամբ իրեն ամրագրված պարտականությունները, պաշտպանել Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիների սահմանադրական իրավունքները։ Եվ 7-րդ ամենակարևոր կետ, չենք հանձնվում, մինչև որ հասնենք մեր ուզած արդյունքին։ Ինչ տվեց մեզ այս պայքարը և ինչ է տալու արդյունքը։ Թերևս մենք այս ընթացքում պայքարել ենք լոկ մեկ օրենքի դեմ, բայց հաղթանակը մեզ տալու է ավելին, քան պարզապես օրենքի հեռացումն է։ Մենք ունանալու ենք նախադեպ, և ժողովուրդը համախմբվեց և կարողացավ հասնել հաղթանակի։ Մենք ունենալու ենք գործող համակարգ, գործող մոդել, որով հետագա սերունդները և հետագա պայքարները կարող են հասնել հաղթանակի։ Մենք ունենալու ենք բարձր քաղաքացիական գիտակցությամբ հաղթանակած հասարակություն։ Եվ առավել կարևոր, մենք նվաճելու ենք իրավունք ապրելու
որովհետև գոյատևել կարելի է ամենտեղ, ամեն կետ եւ ամեն ժամանակ, իսկ ապրել պետք է հիմա եւ սեփական երկրում։ Խոսքս ավարտեմ ամենայն հայոց բանաստեղծի խոսքով։ Ես էլ կա, ճիշտ ես ասում, թասը դիմեր։ Ես էլ կերթը համս երազում, թասը դիմեր։ Կյանք հոսում է, տիեզերքում զնգալ են, մեկն ապրում է, մյուսը սպասում, թասը դիմեր։ Մենք հոգներ ենք սպասելուց, մենք ապրել ենք ուզում, և մենք արշ